Բարերեկո հարգելի հեռուստադիտող, եթերում ռևոլյուցիա հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Փետրվարի 18-ին տեղի ունեցան Հայաստանի նախագահի ընտրությունները։ Փետրվարին Ղարաբաղյան շարժման 25-ամյակներ։ Գրեթե նույն օրերին հայտնի դարձավ, որ փաստացիորեն դադարելու է Ղարաբաղյան շարժման գործունեության արդյունքում ձևավորված Հայոց համազգային շարժում կուսակցության գործունեությունը։ Առջևում Երևանի քաղաքապետի ընտրություններն են։ Քաղաքական հիմնական բոլոր ուժերը նախապատրաստվում են այդ ընտրություններին։ Այսօրվա մեր հյուրն է 1996-ից 2002 թվականներին Երևանի կենտրոն համայնքի ղեկավար, Հայոց համազգային շարժում կուսակցության նախկին նախագահ Արարատ Զուրաբյանը, ով նաև վերջերս հայտարարել է ՀՀՇ հիմնադրելու մասին։ Բարերեկո, պարոն Զուրաբյան։ Դուք փաստորեն ՀՀՇ-ն ղեկավարել եք 2002-ից 2010 թվականներին, կարելի է ասել դրանք ամենածանր տարիներն էին այդ ընդդիմություն դարձած կուսակցության համար եւ հետապնդումներ էին սկսվել իշխանությունների կողմից ՀՀՇ-ի եւ ՀՀՇ անդամների նկատմամբ։ Այնուամենայնիվ, չնայած այդ բոլոր ճնշումներին, ՀՀՇ-ն շարունակեց իր գործունեությունը եւ 2008 թվականին եղավ շարժման հիմնասյուներից մեկը։ Որպես մարդ, որպես ՀՀՇ հիմնադիր մարդ, համար որքանով է ընկալելի ծանր չէ արդյոք այն հանգամանքը, որ այսօր փաստորեն ՀՀՇ հիմնադիրներից մեկը փակում է այն։ Իհարկե շատ ծանր է, որովհետև այն ինչ որ չհաջողվեց 98-ին Ռոբերտ Քոչարյանին, իրագործում է այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը, այսինքն կարող ենք արձանագրել, որ ՀՀՇ-ն փակել չհաջողվեց Քոչարյանին, բայց հաջողվեց Լևոն Տեր-Պետրոսյանին։ Սա ինչ-որ միտեղ զարհուրելի է, տարօրինակ է եւ շատ դժվար է պատկերացնել, բայց սա իրողություն է։ Եվ ինչքանով էր ծանր այդ ամենը, որպես մարդ։ Մարդկայինորեն շատ բարդ է, ինձ համար շատ ավելի ծանր էր մեկ այլ բան, որ ՀՀՇ վերջին համագումարին ներկա էին մարդիկ, ընդ որում մի քիչ զարմանալի էր ինձ համար, որ սովորաբար դրան նախորդող համագումարին, այն համագումարներին, երբ ես դեռ վարչության նախագահ էի, պատվիրակների թիվը լինում էր մոտ 700 հոգի, եւ վերջին քվեարկությունը, երբ տեղի ունեցավ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնի ելույթներից հետո, ուրեմն դրան մասնակցեց, եթե չեմ սխալվում, 370 հոգու կարգի տենց մարդ եւ փաստորեն լուր համաձայնությամբ դա ընդունվեց։ Հիմա ինձ համար անհասկանալի է, իհարկե ողջունելի է շատ այն մի քանի հոգու դիրքորոշումը, կարելի է ասել խոնարհվում եմ դրա առջև, իսկ ինչ վերաբերում է նրան, որ 370 հոգի կողմ քվեարկեցին, դա իմ համար առավել զարմանալի է, որովհետև հնչեցին գնահատականներ, որոնք որ կարծում եմ շատ-շատերի համար որպես հարված ընկալվեցին, սակայն մարդիկ լուր եւ մունջ քվեարկեցին, ինչևէ սա տարօրինակ էր, չնայած էլի եմ ասում, չգիտեմ քանի պատվիրակ էր այնտեղ ներկա, եւ եթե գնանք հին տրամաբանությամբ, եթե ասենք շուրջ 700 կամ 700-ից ավելիներ, ապա կարծում եմ, որ ասենք այնտեղ համագումարի պատվիրակների մի զգալի հատվածը ընդհանրապես չի մասնակցել քվեարկությանը։ Որքանով էր բարոյական, պարոն Զուրաբյան, որ այն ուժը, որ քեզ բերել է իշխանության, այդ ուժի նկատմամբ նման ելույթ ես ունենում եւ ամենակարևորը փորձում ես փակել եւ խուսափել այդ ուժից։ Կարծում եմ, որ այդ հարցի պատասխանը ավելի շուտ պետք է Տեր-Պետրոսյանը տա, իմ համար անընկալելի է սա, կարծում եմ, որ նման բան պետք է չլիներ։ Գիտեք, որտեղ է պարոն Զուրաբյան Վանոս Սիրադեղյանը, ՀՀՇ-ի շուրջ այս զարգացումների հետ կապված նրա կողմից որևէ արձագանք չի եղել։ Պատասխանեմ այսպես, ցավում եմ, որ այստեղ չի։ Առաջինը ցավում եմ, որ այստեղ չի։ Կարծում եմ, որ այստեղ լիներ արձագանքը շատ բուռն կլիներ, ինչևէ փաստորեն Վանոս Սիրադեղյանը այս իրադարձություններից դուրս է եւ որևէ արձագանք չի եղել։ Իհարկե ցավալի է, որ նա Հայաստանում չի, օգտվելով առիթից նաեւ կցանկանամ ասել, որ թե ես, թե բազմաթիվ մարդիկ Հայաստանում սպասում են նրան այստեղ եւ կարծում եմ մի օր կվերադառնա։
Արձագանք չի եղել ամեն դեպքում Ոչ, որևէ։ չի եղել։ Պարոն Զուրաբյան, այդ խմորումներից Հայազգային կոնգրես ՀՀՇ խմորումներից հետո դուք հայտարարեցիք, որ բացելու եք նոր ՀՀՇ կուսակցություն, պատրաստվում եք հիմնադրել։ Ինչով էր դա պայմանավորված, եթե հաշվի առնենք առավել եւս, որ դեռևս 2010 թվականին դուք լքեցիք ՀՀՇ-ն։ Ամեն ինչ սկսվեց այստեղից 2008 թվականից փաստորեն ձևավորվեց Հայազգային կոնգրես միավորումը եւ քաղաքական ուժերը, որոնք մաս էին կազմում այդ միավորմանը, կարելի է ասել կորցրեցին գնալով ել ավելի կորցրեցին իրենց ինքնուրույնությունը։ Եվ այդ ինքնուրույնության կորստի հետ ինչ որ մի process էր գնում, որը հավանաբար ինչ որտեղ պետք է հասցներ։ Այսօր մեզ համար տեսանելի է թե ուր հասավ այս process-ը այն ժամանակ, բայց կարելի էր ենթադրել, բայց հստակ դժվար էր ասել, որ այսպես կլինի։ Բնականաբար ստեղծվել էր մի իրավիճակ դեռևս 2010-ին, երբ շատ կարծում եմ իմ համար գոնե մարդկայինորեն շատ բարդ էր շարունակել մնալ մի կառույցում, որը գնում է մի ճանապարհով, որը իմ համար ընկալելի չէ եւ ընդունելի չէ։ Ի սկզբանե ես նախազգուշացնում էի, որ քաղաքական միավոր չի կարող դառնա մի, ասենք, միավորում, որը բաղկացած է տարաբնույթ գաղափարախոսություններից եւ տարբեր կուսակցություններից, որոնք դավանում են տարբեր գաղափարախոսություն եւ բնականաբար նրանք ընդհանուր գործելու ինչ որ մոտիվացիա ունեն 1, 2, 3 հարցերի շուրջ, բայց չեն կարող համատեղ մշտապես գործել։ Ինչևէ, այդ պահին իմ հետ համաձայն չէին շատերը, ես դուրս եկա, մենք ուրեմն կարծում եմ դուրս գալով նաև չխանգարեցի որևէ process-ի, որովհետև միգուցե նաև հնարավոր էր այսպիսի տարբերակ, որ ես էի սխալվում, ոչ թե նրանք, ովքեր այդ քայլերին գնում էին, բայց ինչևէ, հետագայում հիմա տեսնում ենք մի բան, ՀՀՇ-ն փակված է, ազատական գաղափարախոսությունը որպես այդպիսին դրանից կարծում եմ հեռանում է Հայազգային կոնգրեսը, եթե նկատեցիք մի բան տեղի ունեցավ, ուրեմն մի պահ Հայազգային կոնգրեսի ղեկավարները հայտարարեցին, որ առանձին կուսակցություն են ձևավորում։ Հետո հասկացան, որ չէ, եղել են որոշակի ձեռքբերումներ, ինչքան էլ փորձես հայտարարել, որ որևէ բան չի եղել, հասկացան, որ մի վարքյան ՀՀՇ-ն մաս է կազմել, ենթադրենք Եվրոպայի լիբերալներին, այդ կուսակցության անդամ է, եթե փակում ես ՀՀՇ-ն, կորցնում ես, ասենք, այդ հարթակը։ Հետո ծանոթացան գործող օրենսդրությանը, տեսան, որ կարող են կորցնել գրասենյակը եւ այլն, գտան մի միջանկյալ տարբերակ, որով փորձեցին որոշակիորեն գործել այնպես, ինչպես սովորաբար գործում է իշխանությունը։ Իշխանությունը անում է մի բան, հայտարարում է մեկ այլ բան սովորաբար, այս դեպքում նույնը տեղի ունեցավ ընդդիմության պարագայում, ինչ եղավ։ Եթե հիշում եք Լևոն Զուրաբյանը հայտարարեց, որ սա նոր կուսակցություն է եւ նույն ՀՀՇ-ն պետք է որոշում կայացնի։ Միանում է, ասենք, այս կուսակցությանը, թե ոչ։ Հետո հայտարարվեց, որ ոչ, փաստորեն ՀՀՇ հենքի վրա է ստեղծվելու նոր կուսակցություն։ Հիմա աբսուրդի թատրոնի հետևյալ բեմադրությունը տեղի պետք է ունենա։ Իդեպ ձեր հայտարարությունից հետո, որ պատրաստվում եք ՀՀՇ անունով կուսակցություն հիմնադրել, գրանցել են Արդարադատության նախարարությունում ՀՀՇ հապավումով հասարակական կազմակերպություն, որպեսզի չբացեք, կարելի է ասել մի քիչ ծիծաղելի եւ երեխայական քայլեր են, ուրեմն մարդիկ փակել են Հայոց համազգային շարժում կուսակցությունը, ուրեմն որպեսզի սեփականաշնորեն Հայոց համազգային շարժում անունը փաստորեն փորձում են ինչ որ քայլեր ձեռնարկել, հասարակական կազմակերպություն գրանցել։ Ես կարծում եմ նրանք ունեին մի ճանապարհ, նորից Հայոց համազգային շարժում կուսակցություն գրանցեին, որով կանխեին մեկ այլ անձի կողմից այդ կուսակցության գրանցումը։ Հակառակ պարագայում որևէ խոչընդոտ չի կարող լինել, որովհետև պարզ եւ տրամաբանական է, հասարակական կազմակերպությունը գործում է հասարակական կազմակերպության շրջանակներում, կուսակցությունը կուսակցության, բայց նախորդ մտքից գամ հիմա նոր բեմականացում է լինելու։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Հիմա ՀԱԿ-ի հիմնադիր համագումար է տեղի ունենալու։ Եթե այդ կուսակցությունը ՀՀՇ իրավահաջորդն է, ապա պետք է լիներ, ենթադրենք 19-րդ համագումարը եւ ոչ թե առաջինը։ Ուրեմն հետեւյալն է,
հասարակության մի հատվածի համար սա նոր քաղաքական ուժ է, հանրության մի հատվածի համար սա հին քաղաքական ուժ է, մի բան, որ որևէ ձևով ասենք թե որևէ նորմալ մարդու բանականություն ունեցող մարդու համար անհասկանալի է կամ ավելի շուտ շատ խիստ հասկանալի։ Պարոն Զուրաբյան, չեք կարծում, որ այնուամենայնիվ ՀՇ-ի անունը ՀՇ-ն հեղինակազրկված է որոշակիորեն եւ իդեպ եթե հիշում եք Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթը վերջին համագումարում, որի մասին նույնիսկ մամուլը գրեց, որ բավական ջղաձիկ ելույթ էր, նա փորձում էր խուսափել ՀՇ-ի անվանումից, ասենք փաստորեն դուք գնում եք հոսանքին հակառակ, հա։ Շնորհակալություն այս հարցի համար։ Ես հետեւյալը, ուրեմն կարծում եմ, որ ՀՇ-ի հեղինակազրկման հեղինակները բոլորին են հայտնի եւ չեմ կարծում, թե ես այդ թվում կամ։ Ուրեմն, բայց մի բան չպետք է մոռանալ, ինչպես է ձևավորվել հայոց համազգային շարժումը, այդ կուսակցությունը, ընդհանրապես այդ քաղաքական հոսանքը։ Եկեք մի վարքյան վերադառնանք 88-ականներ, երբ որ ամբողջ հայ հասարակությունը ոտքի էր կանգնել, պահանջում էր ուրեմն Ղարաբաղի միավորում, անվտանգություն, Ղարաբաղյան հարցն էր ի հայտ եկել, ուրեմն մարդիկ դուրս էին եկել հրապարակ, հետո եկավ նաև անկախության հանրաքվեի օրերը եւ ես կարծում եմ, որ այդ ժամանակ Հայաստանի հասարակության առողջ հատվածը, իսկ այդտեղ առողջ հատվածներ ասենք տեսակարար կշռով հստակ շատ լուրջ մեծամասնություն կազմող հատվածը եւ այդ առողջ հատվածը ամբողջությամբ մաս էր կազմում այդ ժամանակվա հայոց համազգային շարժմանը։ Երբ որ ասենք որոշակի քաղաքական ուրեմն կառուցվածք ձևավորվեց, որպես կուսակցություն ձևավորվեց, դեռևս այդ process-ը շարունակվում էր, բայց որոշ ժամանակ անց հասարակությունը կարծում եմ որոշակիորեն հիասթափվեց, դա ուներ թե օբյեկտիվ եւ թե սուբյեկտիվ պատճառներ, բայց վերջնականապես կարծում եմ հիասթափվեց 95-96 թվականի հայտնի դեպքերից, ընտրություններից հետո եւ այդ հեղինակազրկման process-ի որ կեղծվեցին ընտրությունները, այո, այդ հեղինակազրկման process-ի հիմնական պատճառը կարծում եմ այդտեղ է թաքնված եւ բայց մի բան ակնհայտ է, հայոց համազգային շարժումը այս պետության հիմնադիր քաղաքական ուժն է եղել եւ այստեղ հավաքված են եղել մարդիկ, որոնք պայքարել են թե Ղարաբաղում, եղել են թե Հայաստանի քաղաքական դաշտի, Հայաստան պետության հիմնադրման ակունքներում եւ կարծում եմ ունեցել են թե ասելիք, թե նաեւ այս քաղաքական ուժը հանդիսացել է մի գաղափարախոսության կրող, որը ապրելու իրավունք ունի եւ կարծում եմ տեղ ունի Հայաստանում եւ համոզված եմ, որ ազատական գաղափարախոսությունը միևնույն է հնարավոր չէ փակել եւ այսօր այն պարագայում, երբ որ քայլ է կատարվում ինչ որ ասել, որ մենք սոցիալ ազատական եւ այլն այս ճանապարհով ենք ընթանալու, ես կարծում եմ դա հենց հեռացումն է ազատական գաղափարախոսությունից, որը իմ համար անընդունելի է եւ բնականաբար գտնում եմ, որ պետք է շարունակել գործունեությունը այս ուղղությամբ։ Պարոն Զուրաբյան, կարելի ասել փաստորեն, որ 2008-ի շարժման առանցքային դեմքերից եք, որ Լևոն Տեր-Պետրոսյանին բերեցիք իշխանության, դիպ չեք զղջում դրա համար։ Ես ճիշտն ասած շատ միանշանակ դժվար է այս հարցին պատասխանել 2007-8 թվականների ես դուք մարդ եք, որ ամիսներ անցկացրեցիք ազգային անվտանգության ծառայությունում, այսօր այդ մոտ 20, հա, այսպես ասենք, սուբյեկտներից կազմված միավորում այլևս գոյություն չունի, այնինչ բավական լուրջ խնդիրներ էր դրել իր առջև։ Հետագայում, ասենք, սկսվեց Հայ ազգային կոնգրես եւ Բարգավաճ Հայաստան սիրախաղեր։ Այս ամենով հանդերձ դուք չեք զղջում, որ երկրորդ եւս մեկ անգամ բերեցիք ասպարեզ։ Սկսենք այստեղից, այն ժամանակ, երբ որ ենթադրում ենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանի վերադարձը կարող է ինչ-որ բան փոխել Հայաստանում, այդ ժամանակ համոզված ենք, որ ինքը Տեր-Պետրոսյանը ուրեմն հեռանալով իշխանությունից 10 տարի
չմասնակցելով Հայաստանի քաղաքական կյանքին, ունեցել է բավականին լուրջ ժամանակ իր սխալները ուսումնասիրելու, անցած ճանապարհը ուսումնասիրելու, հետևություններ անելու եւ փաստորեն հենվելով դրա վրա կարծում էինք, որ այդ վերադարձը արդեն մի նոր էջ կբացի։ Ցավոք սրտի տեղի ունեցավ այն, ինչ որ չէինք ակնկալում, եթե ասենք 97-ին Տեր-Պետրոսյանը բերում էր, ասենք, վարչապետ Ղարաբաղից, ենթադրենք Ռոբերտ Քոչարյանին էր բերում, այսօր, ասենք, բերում է Լևոն Զուրաբյաններ, ես կարծում եմ մարդը չի փոխվել, ինչևէ այս գործելակերպը իմ համար անհասկանալի է։ Ինչ վերաբերում է նրան, թե մեկուսարանում անցկացրեցինք, դա երևի թե առաջին դեպքը չէր, ես այդ ընթացքում մի 3 անգամ հասցրել եմ տարբեր մեկուսարաններում լինել ընդդիմադիր գործունեության ընթացքում, ինչևէ կարծում եմ 1-2 անգամ էլ կարելի է լինել, եթե մտածես, որ ասենք հասնելու ես նպատակներին, ցավոք սրտի այս դեպքում պետք է արձանագրել, որ մեր նպատակներին չհասանք։ Մի բան էլ ասեմ, ինչ վերաբերում է ընդհանրապես այդ սիրախաղին, որ նշեցիք ՀԱԿ ԲՀԿ։ Սպասելի էր, հիշում ենք ի վերջո ինչ ելույթներ էին հնչում հարթակներից եւ այլն, շատերի համար դա անսպասելի էր։ Սա կարծում եմ սիրախաղի ավանդական սցենարի մեջ չի տեղավորվում, սա ինչ որ սիրախաղի մի նոր ձև է, որը որ իմ համար անհասկանալի է, բնականաբար վատ երազում նման բան չէի կարող պատկերացնել, որովհետև հիշում եմ այն ինչ տեղի է ունեցել, ավազակապետություն եւ այլն, այդ ամենը եւ դրանից հետո ասենք նմանատիպ հարաբերություններ, ինչեւ է։ Այստեղ է որ կարելի է ասել, որ առանձին մարդկանց մոտ քաղաքականության մեջ ամեն ինչ հնարավոր է, այստեղ մի բան է ցավալի, որ Փաստորեն Հայ ազգային կոնգրեսի ղեկավարությունը առաջնորդվում է հետևյալ սկզբունքով, որ իր նպատակներին հասնելու համար որևէ բանի առջև չի կանգնում։ Ես կարծում եմ սա իմ համար գոնե անընկալելի ու անընդունելի մեթոդաբանություն է եւ ինչևէ նաեւ դատապարտելի մեթոդաբանություն է, բայց նրանք գործում են, շարունակում են գործել, ինչևէ։ Պարոն Զուրաբյան, վերադառնանք 13 թվական փետրվար նախագահի ընտրություններ, պարլամենտական 3 հիմնական ուժեր, փաստորեն Բարգավաճ Հայաստանը, Հայ ազգային կոնգրեսը եւ Ժառանգություն եւ Հայ հեղափոխական դաշնակցությունը չմասնակցեցին նախագահի ընտրություններին, բոյկոտեցին փաստացի կարելի ասել եւ համարեցին ոչ մրցակցային, նշելով, որ եթե մասնակցության դեպքում կնպաստեն իշխանության վերարտադրմանը։ Ռաֆի Հովհաննիսյանը իր Ժառանգություն կուսակցությամբ այնուամենայնիվ առաջադրվեց եւ մոտ 540,000 ձայն ստացավ։ Ինչով էր պայմանավորված այդ 540,000 ձայն, այսպես ասեմ, հա, եւ ինչ կլիներ, եթե այդ նշածս բոլոր քաղաքական հիմնական ուժերը մասնակցեին։ Պատկերը ինչպիսին կլիներ։ Մանավանդ հիմա հա զանգվածների կռիվ է գնում։ Մի մասը ասում է, որ դրանք Ռաֆի Հովհաննիսյանի ձայները չեն, եւ Բարգավաճ Հայաստանն է ասում, եւ Ժառանգությունը եւ Դաշնակցությունը, եւ հիմա առաջիկայում Երևանի ընտրություններն են, բոլորը պատրաստվում են հիմա ապացուցել, որ դրանք իրենց ձայներն էին, որ Ռաֆին տարավ։ Ուրեմն տվյալ պարագայում սա Ռաֆի Հովհաննիսյանի ձայներն են, այդ 540,000 ձայները եւ կարծում եմ նույնիսկ ավելին։ Առաջ եղել են ԲՀԿ-ի ձայները, ենթադրենք 450,000, դրան նախորդող ժամանակահատվածում Տեր-Պետրոսյանն է ձայներ մեծ քանակ ստացել, դրան նախորդող ժամանակահատվածում Ստեփան Դեմերչյանը, կլինեն այլ ընտրություններ, կլինեն այլ մասնակիցներ եւ բնականաբար նա ով կհավաքի համապատասխան ձայների քանակը, այդ ձայները նրանն են լինելու։ Մի բան ակնհայտ է, այո, որևէ մեկին հավերժ չի տրված այդ ձայները տիրապետելու իրավունքը։ Սակայն մի բան ակնհայտ է, Հայաստանում արկա է ուրեմն մարդկանց մի ստվար զանգված, որը չի ընդունում ներկայիս իշխանությունների քաղաքական գիծը, գործելակերպը, բավարարված չէ այն ամենից ինչ որ արկա է Հայաստանում, մի մասը փորձում է հեռանալ, դրանք նույնպես դժգոհներն են եւ ես կարծում եմ, որ հեռանալուց առաջ որևէ մեկը ասենք ձայն չէր տա հանրապետական կուսակցությանը, բայց եւ մյուս հատվածը, որը շարունակում է մնալ Հայաստանում,
փաստորեն մասնակցում է ընտրություններին եւ ի հեճուկս այն քաղաքական ուժերի, որոնք որ հայտարարում էին, որ ընտրությունները մրցակցային չեն, ես կարծում եմ առավել մրցակցային ընտրություններ տեղի ունեցան։ Ընտրությունները մրցակցային չեն մի հարցում։ Դուք շատ լավ բառ օգտագործեցիք բոյկոտ, որովհետև այս քաղաքական ուժերը հայտարարում էին, որ իրենք չեն բոյկոտում ընտրությունները, բայց նաև չեն մասնակցում ընտրություններին։ Սա մի քիչ քաղաքական նոնսենս է, եթե չես մասնակցում, ինչ է նշանակում կողմնակիցներից կոչ անես չմասնակցել կամ գնալ քվեաթերթիկները փչացնել, հետո ասես ես չեմ բոյկոտում։ Ես կարծում եմ, որ սա դասական բոյկոտ էր, բայց այդտեղ ավելի ցավալի երևույթ կա, որի մասին սովորաբար չեն խոսում, որին ուշադրություն չեն դարձնում։ Ուրեմն Հայաստանում այսօր ստեղծված էր եզակի հնարավորություն մաքուր արդար ընտրություններ անցկացնելու, առավելագույն մաքուր եւ արդար ընտրություններ անցկացնելու համար։ Դա կարող էր տեղի ունենալ մի դեպքում, եթե բոլոր այս քաղաքական ուժերի ներկայացուցիչները ընտրական հանձնաժողովներում կատարեին իրենց պարտականությունները պատշաճ ձևով, որովհետև տեսեք ինչ է տեղի ունեցել։ Փաստորեն այսօր ընտրական հանձնաժողովներում 8 հոգի է ներկայացված եւ այդ 8 հոգուց 3-ը ներկայացնում են այն քաղաքական ուժերը, որոնք չմասնակցեցին ընտրություններին, մյուսն էլ ժառանգությունն է։ Այսինքն նման տիպի փայլուն ընտրությունների հնարավորություն շատ եւ շատ շուտվանից ընդդիմությունը չի ունեցել։ Այստեղ հանձնաժողովում 4 հոգի ներկայացնում էին իշխանությունը, 4 հոգի ներկայացնում էին ընդդիմությունը։ Եղբայր, գնայիք, մասնակցեիք, վերահսկեիք, արձանագրություններ կազմեիք, այո, արձանակ չէ, ավելի վատ։ Եթե խախտումներ են եղել, բնականաբար եղել են խախտումներ, միշտ են եղել խախտումներ եւ միշտ կլինեն խախտումներ, եթե խախտումների դեմը որևէ մեկը չառնի։ Իսկ խախտումների դեմը առնող հիմնական առաջնային, ասենք, թիմը պետք է լիներ այն ընտրական հանձնաժողովների ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայացուցիչները, որոնք ներկայացված էին այդտեղ։ Բերեք ինձ ցույց տվեք, ենթադրենք գոնե 20 արձանագրություն, որ 4 ընդդիմադիր հանձնաժողովի անդամ ստորագրել են կամ ընդունել են, որը ինչ-որ ընտրախախտում է եղել։ Չկա նման բան, ցավոք սրտի չկա։ Այսինքն այս քաղաքական ուժերը ոչ միայն չեն մասնակցել ընտրություններին, ոչ, իրենց գործողություններով, իսկ ավելի ճիշտ կլինի ասել իրենց անգործությամբ նպաստել են այս իշխանության վերարտադրությանը։ Թեև մասնակցել է, բայց ժառանգությունը մի բան է ակնհայտ, շատ տեղերում չուներ, թե համաձայն եմ, մի բան ակնհայտ է, որ ժառանգությունը ինքը առաջին հայացքից կարծում եմ այսպիսի է տպավորություն է բոլորիս մոտ, որ պատրաստ չէր այս արդյունքներին նույնիսկ, որովհետև այնտեղ արկա չէր, ասենք, այն մարդաշատ թիմը, որը կարող էր ամբողջ Հայաստանի տարածքը փակել, ցավոք դա այդպես էր եւ հիմա կարծում եմ նույն ժառանգությունն էլ մյուսներն էլ այդ ուղղությամբ գործ ունեն անելու, որովհետեւ Հայաստանում կա մոտ 2000 տեղամաս, որտեղ դու պետք է ունենաս ներկայացուցիչներ, եթե պարլամենտական ուժ ես, պետք է ունենաս փաստորեն հանձնաժողովի անդամ, եթե նաև վստահված անձ, եթե ոչ ապա վստահված անձեր, սա հիմնական խնդիրներից է, որ ունի ընդդիմությունը եւ կարծում եմ այս խնդրի վրա պետք է ծանրանալ եւ ոչ թե ուրիշ շատ պատճառներ ման կա։ Պարոն Զուրաբյան, ինքը բազմաթիվ ընտրություններ եք արդեն տեսել 98 եւ 2008-2009 թվականներին եղել եք Ազատության հրապարակում, այսինքն ոչ միայն հանրահավաքներին եք մասնակցել, այլև եղել եք կազմակերպիչներից առանցքային դեմքերից մեկը։ Այժմ Ազատության հրապարակում ընտրություններից հետո որոշ հանրահավաքներ են կազմակերպում։ Ինչպես է գնահատում այդ կատարվող գործընթացները հրապարակում։ Նախ պետք է նշեմ, որ շատ լավ է, որ ասենք Ազատության հրապարակում մարդիկ հավաքվեցին եւ իրենց բողոքի ձայնը բարձրացրեցին այն ընտրությունների համար, որոնք տեղի ունեցան, այն արդյունքների համար, որովհետեւ մի բան ակնհայտ է, որ ինչևէ ընտրական խախտումներ բազմաթիվ եղել էին, ցավոք սրտի ասացի, որ չեն կարողացել արձանագրել, բայց դրանք եղել էին։ Պետք է մի բան ֆիքսել, սակայն մի բան պետք է ֆիքսել, որ
այսօրվա ազատության հրապարակը խիստ տարբերվում է նախորդներից։ Նախորդները շատ ավելի պայմանական խոսքով ասեմ, մարտական էին, շատ ավելի ինչ որ այդ միջոցառումները կազմակերպվում էին ի վերջո, հստակ կարելի ասել օրակարգ, գործողությունների շղթա, բոլորի համար տեսանելի էր, թե ուր են գնում, գոնե, ասենք, թե մակերեսորեն տեսանելի էր։ Այսօր մի քիչ այդպես չէ, շատ բան կախված է Ռաֆի Հովհաննիսյանից, բայց մի բան պետք է արձանագրել, որ Ռաֆին որոշակի քայլերում հաջողության հասել է, օրինակ, եթե հիշենք, որ մեզ համար շատ դժվար էր մտնել ազատության հրապարակ, շատ դժվար էր պահել ազատության հրապարակը, ես հիշում եմ ամեն օր ոստիկանության ներկայացուցիչները մոտենում էին ինձ եւ որպես հանրահավաքի կազմակերպչի ինչ որ փաստաթուղթ էին, ինչ որ փորձում տրամադրել, որ դուք խախտում եք օրենքը, դուք այստեղ եք, չգիտեմ, ձեր այստեղ գտնվելը ապօրինի է եւ այլն եւ այլն, ինչեւէ այսօր փաստորեն դա հնարավոր է դարձել հաղթահարել։ Դա կարծում եմ ոչ միայն, ասենք, իշխանությունների շնորհիվ է, նաև շնորհիվ նրա է, որ Ռաֆի Հովհաննիսյանի քայլերն են այնպիսին, որ տանում են նրան, որ որոշակի խոչընդոտներ շատ ավելի հեշտ են հաղթահարվում։ Թե ուր կգնա այս ամենը մի քիչ դժվար է ասենք։ Իդեպ պարոն Զուրաբյան, անդիմադիր կամ իրենց, այսպես ասեմ, անդիմադիր կոչող որոշ քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, ակտիվիստներ եւ վիրտուալ տարածքում, այսպես ասեմ, համացանցային տարածքում եւ առօրյա կյանքում շատ թշնամական վերաբերմունք ունեն միմյանց նկատմամբ, ընդհուպ շատ անձնական վիրավորանքների հասնող եւ միմյանց մեղադրում են, թե ով ինչքան զանգված է հավաքել, ասենք ՀԱԿ-ը մեղադրում է Ժառանգությանը, թե ձեր հանրահավաքին շատ քիչ թվով մարդիկ կան, Ժառանգության ակտիվիստ օրինակ Դավիթ Սանասարյան մեղադրեց ՀԱԿ-ին, որ ընդամենը 20 հոգանոց ուժ եք քաղաքական եւ ոտները թեռու պահեք ձեր վերմակի չափով մեկնեք, գիտեք, այսպիսի սրված իրավիճակ երբևէ չի եղել եւ այնպիսի տպավորություն է, որ առաջիկա այս ընտրություններին Երևանի զանգվածների համար կռիվ են տալիս, մեկը մյուսի ձայներն է տանելու, այսպիսի տպավորություն կա, ինչի՞ց է սա։ Երևի թե մի քիչ հայկական մենտալիտետի արտահայտություն է, ցավում եմ, որ այսպես է, բայց սա իրողություն է, այս process-ը տեղի միշտ ընթացել է ու հիմա էլ ընթանում է, ցավոք սրտի սրանով հեշտանում է իշխանության գործը եւ ես կարծում եմ, որ այսինքն մինչև օրինակ ՀԱԿ-ը Ժառանգությունը Բարգավաճ ընտրազանգվածի համար կռիվ կտան, ահա, եւ դրա այդ պայքարի հիմքում մի բան է լինելու։ Այստեղ հանդես է գալու իշխանության որևէ ներկայացուցիչ, էլի ասելու է, որ պայքարը երկրորդ տեղի համար է, որովհետև մենք առաջինը ապահովել ենք, այս գործողությունները միշտ նման հետևանք են ունենում, նման գնահատականների են արժանանում։ Մի բան ակնհայտ է, որ այս քաղաքական ուժերը այսօր էլ ունեն հնարավորություն ինչ որտեղ համատեղ գործողություններ անելու այս առաջիկա քաղաքապետի ընտրությունները չմիավորվեցին։ Հնարավոր են հետագայում, ասենք, դաշինք կազմելու հեռանկար կա։ Դժվարանում եմ ասել այն պայմաններում, որ նրանք հիմա են գործում, այդ նույն մեղադրանքների իրար հարվածելու, ասենք, զուգահեռ շատ դժվար կլինի հետագա միավորումը, նաև Հայաստանում մենք մի բան գիտենք, շատ ավելի հեշտ ստացվում է միավորումը, որ այս կամ այն քաղաքական ուժի միավորումը իշխանության հետ, ուստի եւ կարծում եմ, որ շատ բարդ կլինի հետ ընտրական միավորումն էլ, բայց մի բան, բոլորը կմեղադրեն մեկը մյուսին, բայց որևէ մեկը չի վերցնի, ասենք, պատասխանատվությունը իր վրա եւ ասի, որ այսօր ընդամենը 465 տեղամաս է Հայաստանում, կարելի է շատ վերահսկելի դարձնել այս ընտրությունները, եթե ընդդիմադիրներ իրենց ջանքերը իմի բերեն, միավորեն, ապա նրանց համար շատ ավելի հեշտ կլինի, իշխանության գործն էլ կբարդանա։ Սակայն այս մթնոլորտում դժվար թե ասենք, թե դա հաջողվի։
Պարոն Զուրաբյան, Ռաֆի Հովհաննիսյան, Սերժ Սարգսյան երկխոսությունը տեղի ունեցավ սկզբում դեմ արդեմ նախագահական նստավայրում, այնուհետև նամակագրության տեսքով, հա։ Նախ ինչպես եք վերաբերվում եւ մասնավորապես Ռաֆի Հովհաննիսյանի պահանջներին, որոնք նա ներկայացրեց, որ որոշ պաշտոններում նշանակվեն իր մարդիկ, հա, իր ներկայացրած մարդիկ։ Իհարկե, Ռաֆի Հովհաննիսյանն նաեւ մերժում էր այն գնահատականը, որը տրվում էր, թե կոալիցիոն առաջարկ է արվում Ժառանգության կողմից։ Ինչպես եք վերաբերվում երկխոսությանը եւ այդ պահանջներին։ Ցանկացած ձևով կարելի է գնահատել, ասել զիջումների գնալ չէ՞ ի վերջո։ Կոալիցիոն, ոչ կոալիցիոն, գործելա, ասենք, կերպի, ձևի մեջ ենք տեսնում սա, այս առաջարկները, բայց մի բան ակնհայտ է, Ռաֆի Հովհաննիսյանը հստակ պատկերացնելով իրավիճակը, տեսնելով, որ իշխանությունը չի թողնի, ասենք, եւ կամավոր հեռանա, բայց նաեւ ինքը հավաքել է, ասենք, թե ցայների մի լուրջ, ասենք, քանակ, փորձեց որոշակի պահանջներ դնել, հաջողություն կունենա թե ոչ, շատ դժվար է կանխատեսել։ Բայց զիջումներ չէին, եթե հաղթողն դուք ես հռչակում ես որպես հաղթող եթե դու հայտարարում ես, որ հաղթել ես, ապա շատ տրամաբանական է պայքարես կոնկրետ նրա համար, որ փաստորեն ներկայիս իշխանությունը, ներկայիս նախագահը հեռանա եւ դու ստանցնես քո պարտականությունները։ Եթե առաջարկում ես այլ բան, ազգային ժողով լուծարել եւ այլն, դա կարծում եմ դրանով ինչ որտեղ որոշակիորեն ընդունում ես, որ ներկայիս նախագահը կա, լինելու է եւ փաստորեն նաեւ հասարակությունը տեսնում է դա եւ նաեւ կարծում եմ, որ այսօր հրապարակում չի հավաքվում այն կրիտիկական նախկինում ասում էին կրիտիկական զանգվածը, սրա պատճառներից մեկն էլ հենց սա է, բայց ինչևէ քաղաքականության մեջ ամեն ինչ ուրեմն չի կարելի շատ միանշանակ ձևակերպումներով կամ մոտեցումներով ասենց որոշակիորեն տեսնել, պետք է մի բան նկատի ունենալ, որ սա հնարավորի արվեստն է եւ Ռաֆի Հովհաննիսյանը փորձում է առավելագույնս օգտագործել հնարավորությունները ինչ որ Զուրաբյան ապրիլի 9-ին երկու երթմնակալություն մեկը փողոցում Սերժ Սարգսյանի երթմնակալությունն է լինելու թե ինչ կանի Ռաֆի Հովհաննիսյանը չգիտեմ, որովհետև մի քանի անգամ փոփոխության է ենթարկվել ժամանակի ընթացքում ինչ որ բաներ, ինչևէ, եթե լինի նաև երթմնակալություն, ասենք, ազատության հրապարակում, բնականաբար որևէ մարդ չի երթվելու, որ վնաս է տալու Հայաստանին, ասելու են ամեն ինչ անելու ենք հանուն Հայաստանի Հանրապետության, կարծում եմ որևէ խնդիր չկա, բայց խնդրի հանգուցալուծումը այստեղ էլի չկա։ Պարոն Զուրաբյան, տարիներ շարունակ պայքարի մեջ եք եղել, քաղաքական պայքարի մեջ եղած մարդ, ինչու երբևէ հացադուլի չեք դիմել։ Եղել է դեպք դիմել եմ մեկուսարանում։ Կարծում եմ հացադուլը ավելի շատ մեկուսարանի, ասենք, քաղաքական ակցիա է։ Դու մեկուսարանում լինում է ինչ-որ մի բան, որը որ անընդունելի է, ենթադրենք ինչ որ մեկին ճնշում են կամ ինչ որ մի բան, ասենք, նորմալ չէ։ Իսկ մեկուսարանից դուրս այդ պայքարի ձևը Ես կարծում եմ մեկուսարանից դուրս պետք է կուշտ հաց ուտել, հետո գնալ պայքարել։ Պարոն Զուրաբյան, Երևանի ընտրություններն են առջևում եւ մեզ կարճ ժամանակ է մնացել, խնդրում եմ հնարավորինս ինչ որոնք են Երևանի հիմնախնդիրները որպես կենտրոն համայնքի ղեկավար նախկին, խնդրում եմ։ Դրանք շատ են, ես կարծում եմ որևէ հաղորդման ֆորմատում հնարավոր չէ այդ խնդիրներին միանշանակ անդրադառնալ, բայց գոնե 1-2-ը փորձեմ նշել, առաջնայինը կարծում եմ ընդհանրապես անվտանգության հարցն է։ Ասեմ ինչ նկատի ունեմ անվտանգություն ասելով։ Նույնիսկ ասեի այսպես, սեյսմիկ անվտանգության հարցն է։ Այսօր ցավոք սրտի մենք ունենք մի քաղաք, որը ինչ որ մի բնական աղետի դեպքում այնպիսի կորուստներ կունենա, որ որևէ պատերազմ Հայաստանին չի կարող հասցնել եւ սա առաջտային ուղղությունն է, որին պետք է բոլորը ուշադրություն դարձնեն։ Ով էլ ընտրվի քաղաքապետ, պետք է նկատի ունենա, որ շատ կարճ ժամանակ ունի Հայաստանում լուրջ, Երևանում լուրջ գործ անելու, որովհետեւ կան շենքեր փլուզման ենթակա, վաղը փլուզման ենթակա եւ Աստված մի արասցե ինչ որ մի Էլի եմ ասում, բնական աղետի ժամանակ մենք լուրջ կորուստներ պետք է ունենանք։ Ամենակարևորը, ես կարծում եմ խնդիրներից, նաև մարդն է, անհատը։
Մենք սովորաբար խոսում ենք պետությունից, խոսում ենք քաղաքից, խոսում ենք շենքերից, խոսում ենք ամեն ինչից, մոռանում ենք մարդուն, անհատին։ Իսկ մի բան ակնհայտ է, յուրաքանչյուր անհատ ապրում է իր քաղաքում, ապրում է իր երկրում եւ ակնկալում է, որ պետք է արժանապատիվ ապրելու հնարավորություն ունենա։ Դրա համար պետք է ունենա միջոցներ, դրա համար պետք է ունենա հնարավորություն։ Եվ ես կարծում եմ, որ ցանկացած իշխանություն լինի քաղաքային, թե համապետական, ձևավորվելուց պետք է մի բան ունենա, առանցքում պետք է ունենա անհատին, մեկ մարդուն, մեկ անհատին եւ նրա շուրջ կառուցի իր գործունեությունը, որովհետեւ որևէ գործունեություն հաջողություն չի ունենա, եթե մարդկային գործոնը հաշվի չի առնված հասարակության Դե ասում են նստարաններ են տեղադրվում, պինգվիններ են տեղադրվում, խոտածածկույթներ են շատանում, ծաղիկներ են տնկվում։ Գիտեք ինչ, կարելի է ասել հետեւյալը, պատկերացնենք մի բան Ռակով հիվանդին տանում են, ասենք, վարսավիրանոց, նորմալ սանրվածք, կոսմետիկա եւ այլն, դրանից հետո ես կարծում եմ միևնույն է, բուժում չկա։ Ահա, հորքային են խնդիրները ավելի։ Պարոն Զուրաբյան, եւ վերջին հարց, որ մշտապես ավանդաբար ես տալիս եմ մեր հյուրերին, հա, քաղաքական կյանքում ձեր ունեցած մեղքի մասին դուք եղել եք ՀՇ, այսինքն իշխող կուսակցության ղեկավար, ձեզ մեղավոր համարում եք նրանում, որ մենք այսօր չունենք ավելի լավ Հայաստան։ Բնականաբար չկա մի մարդ, որ ծնվում է եւ ինչ որ մի պահ հետո մեղքերի ինչ որ բաժին չի ձեռք բերում, իսկ քաղաքական գործունեության մեջ ներգրաված ցանկացած անձ ունենում է իր մեղքերի բաժինը։ Ես կարծում եմ, որ հիմնականը մեղավոր եմ նրանում, որ պատշաճ կարգի պայքար չեմ տարել անձնիշխանության, ավտորիտարիզմի, անձի պաշտամունքի դեմ։ Ես կարծում եմ, որ այս երևույթը թե իշխանության, թե ընդդիմության մեջ դատապարտելի է եւ անընդունելի, եւ ես կարծում եմ, որ այն ժողովրդավարական Հայաստանը, որը մենք պատկերացնում ենք մեր տեսլականում այդ Հայաստանը, որը կա, պիտի լինի այնպիսին, որ անկախ նրանից ընդդիմություն է, իշխանություն է, ցանկացած հարց լուծվի, ասենք, լուրջ քննարկումների, կոնսենսուսի, ինչ որ մի ճանապարհով, որտեղ բացառվում է մեկ անձի, ասենք, ավտորիտար որոշում։ Իդեպ մի հատ հարց հիմա մտաբերեցի մի ինֆորմացիա, որ այս օրերին մամուլում նշվում էր, թե հնարավոր է, որ դուք ղեկավարեիք Ժառանգություն կուսակցության Երևանի ավագանուն ընտրությունների ցուցակը։ Ինչ էր, եթե հնարավոր է կարճ, ինչ էր դա։ Քննարկումներ կային, ես մի բան կարող եմ ասել, որ ես չեմ կարող ղեկավարել մի կուսակցության ցուցակ։ Եթե լիներ ընտրական որևէ դաշինք, որը իմ համար ընկալելի ու հասկանալի կլիներ, բնականաբար ես կհամաձայնվեի մասնակցել ու ամեն ինչ կանեի, որպեսզի այդ դաշինքը ունենար հաջողություն։ Այս պարագայում ես կարծում եմ Ժառանգությունը ճիշտ որոշում է ընդունել, քանի որ գնում է միայնակ ընտրությունների, ապա իր ներկայացուցիչը պետք է ղեկավարի իր ցուցակը։ Շնորհակալություն պարոն Զուրաբյան, հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստադիտող, այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ կիրակի։